Ես ասում եմ, ինչ որ ժողովուրդն ասում։ Այդ մեր հարգելի ընկերոջը շնորհակալություն հայտնենք, որ մեքենան տրամադրել է, ծափ։ Ապա դինամիկը։ Բեգալ տուտուտո։ Ապա դեռ մենք։ Մերսի։ Մերսի շատ։ Ճանապարհ տվեք, ժողովուրդ ջան, ճանապարհ։ Ճանապարհ։ Ախպերս ապրես շատ։ Ածանում եմ, մերսի։ Ոդեն գավ ապրում եք։ Ահա, ճանապարհ։ Բացեք ժողովուրդ, ճանապարհ բացեք, դուք դուրս գա։ Ճանապարհ տանք ժողովուրդ։ Հայկո ոտը, Հայկո, Հայկո ոտը, Հայկո ոտը, Հայկո ոտը տարա։ Այո, իհարկե։ Բացվեք։ Որոշված դեպի հանրապետության հրապարակ։ Ուրեմն պետք է այսինքն քալիգ եւ կմնակ այնտեղ մինչեւ ժամը 7-ը։ Այո։ Օքեյ, բայց ճանապարհին ուշ տեղեր ունենք։ Արմ Փաշինյան, Շարմազանովը երկուսի շան կոչ ան, ո՞նց է վերաբերում այդ կոչը։ Ինչի՞ մասին է տանը երկուսը։ Ներողություն։ Հալո։ Ունեք ուզում մի կողմ նշանակ։ Եղբայր, մտեք civil contract GTM կայքը, քաղաքացիական պայմանագիր կուսակցել կայքը։ Կամերոնց։ Այնտեղ որ մտեք, մտեք նվիրատվություն կոճակը։ Այդ կոճակի միջոցով, այդ մոդուլի միջոցով ձեր քարտից կարող եք գումար փոխանցել։ Այսինքն կապ չունի, թե ձեր քարտը ինչ արժույթով է, ինքը դրամով է փոխանցում իրականացում։ Civil contract կետը։ Հալո։ Դրամով $1000 է անում է 480։ Շնորհակալություն, ես հիմա երթի վայրում եմ, հիմա նաև կասեմ մեր ժողովրդին, դուք որ երկրից եք։ Էդգար, ուզում եք ձեր ազգանունը հրապարակվի, թե չեք ուզում։ Լավ, շնորհակալություն։ Քիչ առաջ Մոսկվայից Էդգարը ասեց, որ հիմա
մեր շարժման աջակցություն, մեր շարժմանը $1,000 կփոխանցի։ Ծափահարություններ Ինչ ես չգիտեմ ինչ երկոսություն, ինչի մասին։ Ում ինձ։ Ինձ անձամբ ինձ։ Էդվարդ Շարմազանով։ Ուշամիրով ուրա։